Christos the Navi of Leidnetza. Christos the Navi of Leidnetza. Christos the Navi of Leidnetza. Պարքենք տալիս Աստուն, որ իսկապես իրամասին խոսելն էլ անգամ ժպիտ աբերում ամենիս դեմքին։ Ամեն։ Շնորհակալ ենք Աստուծ, պարքենք տալիս իրան իր համար, իր գալու համար, իր ծննդի, իր հայտնության համար։ Եվ այսօրվա խոսքն ենք սկսում, ուրեմն Սաղմոս 66։ Տեսեք, մենք մեր եկեղեցին մեզի բնութագրումը որպես զինվորն է։ Ուրեմն մենք որպես զինվորներ երկու պայքար ունենք։ Մեկ մեր ներքին աշխարհում, մեր ներքին պայքարն է, եւ մեկ էլ այն, ինչ որ մեզանից դուրս է կատարվում, եւ մենք էլ այդ պայքարի մեջ մասնակից ենք։ Սաղմոս 66-ի մեջ խոսում է այն պայքարի մասին եւ այն աղտանակի մասին, որ մեր մեջ ա գնում սիրելիներս։ Էս այն բանն է, որ ես ինքս անձամբ ապրել եմ, վկայություն անցյալում տվել եմ, եթե հիշեք տղայիս բժշկության մասին հաստատ քանի անգամ այստեղ խոսել ենք, իսկապես Տերը բժշկել է տղայիս եւ հենց այս Սաղմոսի միջոցով ինձ հետ խոսել է։ Հիմա այդ մի կտորը Տերը սրտում սեր դրել, որ այսօր խոսեմ այստեղ իմ քույր եղբայրներիս հետ եւ հիմա սկսենք։ Ուրեմն Սաղմոս 66:16-ից 20 համարները։ Եկեք լսեցեք ամենքդ, որ Աստվածանից վախենում եք, եւ պատմեմ ձեզ ինչ որ արավ նա իմ անձի համար։ Ես կանչեցի դեպի նա իմ բերանովը եւ փառաբանություն կար իմ լեզվի տակ։ Եթե ես անորոշություն տեսնեի իմ սրտումը, Տեր չէր լսել ինձ, սակայն Աստված լսեց եւ իմ աղոթքի ձայնին մտիկ արավ։ Օրհնյալ լինի Աստված, որ իմ աղոթքը դեն չի գցում եւ իր ողորմությունը ինձանից չի դարձնում։ Այստեղ առաջի բանը, որ մենք տեսնում ենք, Աստվածանից վախեցողների հետ է խոսում Սաղմոս 2-ն։ Բոլոր նրանք, որ Աստծուց վախենում են, եւ ինքն էլ նույնպես, ինքը Աստվածավախ, ու ասում է, արեք լսեք, ես պատմեմ ձեզ այն գործեր, որ Աստված մեր մեջ արել է։ Ինչքան կարեւոր է, սիրելիներ, որ երբ որ Աստված մեր կյանքում գործում է, ինչ որ հրաշք է կատարում, ինչ որ դուռ է բացում, ինչ որ գործ է գործում, մենք գանք եւ պատմենք Աստծո ժողովրդին։ Գանք եւ այստեղ իրար փոխանցենք, որ այդ սերը, այդ զորությունը մեր մեջ տարածվի եւ մեր հույսը ավելի զորանա։ Ուրեմն ասում արեք պատմեմ եւ դուք լսեք, որ ես կանչեցի իմ բերանովը։ Մենք հաճախ մեր քույր եղբայրներին ասում ենք մեզ համար աղոթեք, բայց կարևորն է նա, որ մենք մեր բերանով աղոթենք սիրելիներս։ Կարևորն է նա, որ մենք ինքներս գնանք Աստու ներկայության մեջ, մեր խնդիրները տանենք Աստու առաջ եւ թափենք, ինչպես ջուրը թափվում է գետին, մենք էլ թափվենք Տերոջ առաջ եւ ամեն բան իրան հանձնենք, ամեն մեր խնդիրները, մեր մտածումները, մեր երկմտությունները, մեր մեղքերը, ինչ որ մեզ մտածում ենք, որ կարող է մեզ արգելք հանդիսանա Տերոջ մեջ, կարող է մեր կյանքում դժվարություններ առաջացնի, ամեն անթակույս տանենք Աստու ներկայության մեջ։ Եվ ասում է, փառաբանություն կար իմ լեզվի տակ։ Այսինքն Աստու խոսքը ասում է, որ դուք ձեր բերանի պտուղը ուտելու եք։ Մենք ամեն ժամ պիտի Աստու հետ լինենք եւ մեր բերանում Աստու փառաբանությունը լինեն։ Ոչ միայն այն ժամանակ, որ ծունգի են գալիս, ոչ միայն որ եղբայրակցություն կամ եկեղեցի են գնում, ամեն օր 24 ժամ, շաբաթը 7 օր, լրիվ տարին մենք ամեն ժամ պիտի Աստու հետ լինենք եւ իր փառաբանություն, իր գովք, իր համար երկենք, աղմուկ ածենք, մեր մտքի մեջ Աստու հետ խոսենք եւ մեր կապը միշտ պիտի Աստու հետ հարատև լինի։ Ինչպես ճյուղը, որ միշտ կպած է ծառին, մենք էլ մեր կապը պիտի միշտ լինի սիրելիներս։ Եվ այդ շատ կարևոր է, որ կյանքը մեր մեջ հոսի, ուժը, Աստու զորությունը մեր մեջ հոսի Հիսուսի անունով։ Մենք պիտի մեր բերանը փակենք բացասական խոսքերի վրա եւ մեր միտքը փակենք բացասական մտքերի վրա, որովհետեւ որ ինչ որ մտածում ենք, ինչ որ խոսում ենք, դրան կյանք ենք տալիս։ Ինչպես որ ասած, Աստված ասավ՝ «Եղեցի լույս եւ եղավ լույս»։ Մենք էլ մեր խոսքերով, մենք մեր ապագան, մեր այն ինչ որ մեզ միտքը գամենք ստեղծում ենք եւ այդ որ խոսում ենք, հենց այդ էլ ստանալու ենք սիրելիներս։ Ավելի լավ է օրհնություն խոսանք, կյանք խոսանք, զորություն խոսանք եւ ամեն բացասական կան զսպենք մեր լեզուն չար խոսելուց եւ
an husuchun khoselus u taratselus te mez hamar yev te mer entaniki yev te mer shrjapati hamar inchu vorovete vor et kyanki durr mez hamar pakume kyanki durr akhotkov ornutchunov astu khosnasma shnorakalutchunov ornutchunov zer khntirner tarek astu nerkayutsyan mej uran piti mer beran anntat bari khosi astu khosk khosi parabanutyun lini mer berani mej yev misht mer nayvatsk'a մեր կենտրոնը, մեր ֆոկուսը աստու վրա լինի, այսինքն մեր աչքը աստու վրա լինի։ Հիշում եք Պետրոսի պատմությունը, որ տեսան Հիսուսին ջրի վրա քայլում էր, Պետրոսը տենց հավատացյալ խիզող ասով, «Տեր, ես էլ եմ ուզում քայլեմ»։ Հիսուսն ասաց, «Արի»։ Ու քանի որ Հիսուսին էր նայում ջրի վրա քայլում էր, բայց երբ որ աչքը ընկավ ծովի ալիքներին, սկսավ ընկողմվել ջրի մեջ։ Կյանքում մենք էլ նույնն ա, սիրելիներս, երբ որ մենք մեր կենտրոնում, մեր ուշադրության կենտրոնում Տեր Հիսուս Քրիստոսն ա լինում, ամեն բան հարցվում, ամեն բան հեշտանում, ամեն բան լուծելի ա դառնում, ամեն ինչի մեջ հույս կա, ուրախություն կա, բայց երբ որ մենք նայում ենք գողյատներին, նայում ենք ալիքներին, նայում ենք մեր դժվարությունները, ություններին ինքնաբերաբար թուլանում են, տկարանում են եւ այդ մեզի հաղթանակ չի բերում։ Մենք այն ժամանակ կարող ենք ջրերի վրա քայլենք, այն ժամանակ կարող ենք զորավոր լինենք, այն ժամանակ կարող ենք ճիշտ մտածենք, իրականությունները ճիշտ տեսնել, որ աստուն նայենք, աստուն լույսը գա մեր վրա, մեր աչքի վրա, մեր մտքի վրա, մեր հոգու վրա։ Տեսեք, նոր ես հիմա ուզեմ կարդալ, եղբայրը լույսը բերեց, չէ՞, որտեղ լույսի մեջը պարզ երևում։ Մենք ուզում ենք մեր լավ բան տեսնենք, տանենք, տանենք պատուանի առաջ կամ լույսի առաջ, չէ՞։ Նույն ձև էլ կյանքում պիտի մենք ամեն բան տանենք աստու լույսի մեջ, որ աստված մեզի ճիշտ տեսողություն տա, չարը գալիս ա մեր մտքերը խանգարի, մեզի խառնի, մեզի անհուսացնի, բայց երբ որ մենք աստու լույսի մեջ, երբ որ մենք աստուն փառաբանությունով աստու օրնությունը գալիս է մեր վրա, ասում է, ով Իսրայելի փառաբանությունների մեջ բնակողը, Սաղմոսի մեջ ասում, Սաղմոս 22-ն։ Այսինքն ինչքան կարևոր է, որ մենք աստուն փառաբանենք, սիրենք, երկենք, օրհնենք, որովհետև ինչու, որովհետև ինչպես որ մեր ծնողին հարգում ու սիրում ենք եւ այդ իր սերը, իր օրհնությունը գալիս է մեր վրա, երբ որ մենք աստուն ենք փառաբանում ու սիրում, աստու օրհնությունն է գալիս մեր վրա, աստու զորությունն է գալիս մեր վրա, որովհետև ասում է, Տերոջ ուրախությունը մեր զորությունն է։ Նեհմիայի մեջ ասում, Տերոջ ուրախությունը մեր զորությունն է։ Ոնց, երբ որ Տերը ուրախանում է մեզանով, մեր ուրախությունը մեր մեջ ա գալի, այդ զորությունը մեր մեջ ա գալի, զորություն ենք ապնում։ Այն ինչ որ Սատանան չի ուզում կատարվի, Սատանան ուզում է մեզ միշտ ընկած, ճնշված, տխուր, տրտում եւ հաղթված տեսնի, բայց Աստված ինչ ա ուզում, Աստված ուզում է մենք միշտ զորավոր լինենք, առողջ լինենք, ուժեղ լինենք, նույնպես որ մենք մեր երեխաների համար նույնը մենք ուզում։ Դրա համար է, սիրելիներս, միշտ պիտի Աստված մեր կենտրոնում լինի, մեր կյանքի կենտրոնում, մեր մտքի կենտրոնում եւ ամեն ժամանակ եւ ամեն ժամ եւ ամենտեղ։ Ամեն։ Եվ հաջորդը ասում է, որ եթե Տերը 5-րդ ներողություն 18-րդ համարում ասում է, եթե ես անօրենություն տեսնեի իմ սրտումը, Տերը չէր լսի ինձ, սակայն Աստված լսեց եւ իմ աղոթքի ձայնին մտիկ արավ։ Ըստեղ ինչի մասին ա խոսում, սիրելիներս, ասում ա, եթե ես անօրություն տեսնեմ, մենք շատ ժամանակ չենք տեսնում մեր մեղքերը, մեր սխալները, բայց երբ որ գալիս ա այն պահը, որ գիտակցում ենք, պիտի հրաժարվենք, պիտի հրաժարվենք, սիրելիներս, եւ չկպնենք այդ մեղքից, պիտի ազատվենք։ Եվ այդ ժամանակ ա, որ մենք աստուն, մեր աղոթքը, մեր ձայնը գահասնի աստուն եւ Աստված պատասխան կտա։ Երբ որ կպնում ենք մեղքից, այսինքն աստուն չեն գնազանդվում, այսինքն այդ մեղքը ավելին ենք սիրում, քան Աստված, եւ այդ աստուն հաճելի չի։ Եթե մենք մեր փրկությունը, մեր զորությունը, մեր ազատագրումը, մեր բժշկությունը աստուն ենք ուզում, պիտի միշտ ինքը առաջի տեղը լինի մեր կյանքում։ Եթե գալիս ենք, տեսնում է Աստված մեզ, ցույց է տալիս, մեր մեղքը պիտի ապաշխարենք, պիտի տեսնենք եւ ապաշխարենք։ Այդ ապաշխարելը ի՞նչ է, սիրելիներս, ապաշխարել հրաժարվելը մեղքից եւ թողնելն է։ Մենք շատ հաճախ կարող ենք հասկանում ենք սխալ ենք, բայց չենք ուզում ընդունենք,
Այդ տեսնելը բավական չի։ Ես կարող եմ տեսնել, հրաժարվեմ, ապաշխարեմ, բայց կարող այլ ոչ, չէ՞։ Միայն տեսնելը բավական չի։ Կարևորն էն է, որ երբ որ գիտակցում ենք, որ մեղքի մեջ ենք, երբ որ գիտակցում ենք, որ սխալենք, հրաժարվենք, ներողություն խնդրենք Աստծուց, եւ եթե մարդու ենք, նեղացրեմ մարդուց, եթե Աստված իր աստվածությունով եկավ մարդ, մի անգամ մարդ դարձավ, փոքրացավ, արդյոք իր աստվածությունը պակասեց։ Ոչ, ինքը միևնույն ժամանակ լրիվ մարդ էր, կատարյալ մարդ էր եւ կատարյալ Աստված։ Մենք էլ, եթե մենք հավատքի մեջ մարդ լինելով գիտակցում ենք մեր մեղքը, մեր սխալը, մենք չենք փոքրանա, եթե ապաշխարեն, մենք չենք փոքրանում, եթե ներողություն խնդրեն։ Այդ չորությունը, այդ կոշտությունը չարից ու սատանայից է, սիրելիներս։ Դեռ հակառակը, մենք բարձրանում ենք, դեռ ավելի ենք մոտենում Աստծուն։ Եթե նեղացնում ենք, եթե մեղք ենք գործում, ներողություն խնդրելը շատ վատ բան չի, սիրելիներս։ Ինչպես մենք Աստծուց ներողություն ենք խնդրում, մարդկանցից էլ պիտի ունակ լինենք, որ մեր սխալի համար ներողություն խնդրեն։ Եվ այդ ոչ թե մեզի փոքրացնում, այլ բարձրացնում է։ Բայց սատանան գալիս է մեզ խաբում, ամեն ինչը ծուռ է մեզի ցույց տալիս, ամեն ինչի մեջ խարդախություն է մտցնում, որ մենք չընդունենք մեր մեղքը, մեր սխալը, եւ հենց այդ պատճառը դառնում, որ շատ ընտանիքներում խնդիրներ լինի, շատ ընտանիքներ քայքայվեն։ Ինչի՞, որովհետեւ գիտենալով, որ մեղք են գործում, գիտենալով, որ սխալ են, հրաժարվում են, որ հետ դառնան եւ ներողություն խնդրեն։ Այդ է այսօրվա մեր շատ ընտանիքների խնդիրները, որովհետեւ մտածում են, որ եթե ներողություն խնդրեն, կոչնչանան, կփոքրանան։ Չէ, սիրելիս, Աստված օգնում ու օրհնում է այն մարդուն, որ ապաշխարում է, այն մարդուն, որ ներողություն է խնդրում Աստծուց, ներողություն է խնդրում մարդ արարածից, եւ այդ ժամանակա որ հաշտություն, սեր եւ խաղաղություն է գալիս։ Ամեն։ Եվ այդ ժամանակա որ Տերը ուրախանում է, Տերը ուրախանում է, այն ինչ որ չարը սատանան չի ուզում, ենք ուզում է մեզի տրտում եւ մեր հորն էլ տրտում տեսնի։ Բայց երբ որ ապաշխարում ենք, ուրախություն է լինում։ Հիշում եք այն կորած որդու պատմությունը, հայրը ամեն օր դրան առաջ սպասում էր իր որդուն, եւ երբ որ որդին վերադարձավ, մեծ ուրախություն եղավ իր տանը։ Նույնն էլ ամեն անգամ, որ մենք ապաշխարում ենք եւ մեր մեղքերից մեկ առնենք, հրաժարվում ենք, մեծ ուրախություն է լինում մեր հոր տան մեջ, երկնավոր հոր տան մեջ։ Եվ պիտի հիշենք, եւ այդ ուրախությունը մեզի զորություն է բերում։ Այս ամենը իրար կապ ունի, սիրելիներս։ Աստու ուրախությունը մեր զորությունն է։ Երբ որ ապաշխարում ենք, ի՞նչ ալում, Տերը ուրախանում է եւ մեզի օրհնում է, մեզի օգնում է, որ այդ մեր մեղքից հրաժարվեն, եւ մի քայլ ավելի իրան մոտենանք, սիրելիներս։ Մեծանում ենք, այսինքն այդ, այսինքն Աստու մեջ աճում ենք։ Երբ որ ապաշխարում ենք, երբ որ Աստուց ներողություն ենք խնդրում կամ մարդից ներողություն ենք խնդրում, սատանան ինչպես մեզ խաբում, ասում է, չէ, դու փոքրանում ես, դեռ հակառակը, այդ դեպքում Աստու առաջ, երբ որ մենք ապաշխարում ենք, խոստովանում ենք, Աստու մեջ աճում ենք, մեծանում ենք։ Ճիշտ հակառակ է բանը, որ մարդը մտածում է, որովհետև Աստու ճանապարհները մարդու ճանապարհների չէ։ Մենք պիտի Աստու ճանապարհները սովորենք, որ Աստու մեջ աճենք եւ մեծանանք։ Եվ այն ժամանակա, որ երբ որ աղոթում ենք, մեր աղոթները անուշաբույր խունկի նման կբարձրանա Աստուն։ Տեսնում եք, խունկը միշտ նմանատրեն աղոթքի, որ բարձրանում է, չէ՞։ Այն ժամանակ, որ մենք հնազանդվենք Աստու խոսքին, այդ մեր աղոթքը անուշաբույր է դառնում Աստու համար, որտեղ իր մեջ սեր կա, հնազանդություն կա։ Բայց երբ որ մենք չենք հնազանդվում, այդ մեր աղոթները չգիտեմ ինչ է դառնում, անուշահոտ չի լինում, եւ Տերը չի սիրում, չի աճում, որ լսի մեր աղոթները։ Այն հաճելի աղոթներն են, որ մեջը Աստու նկատմամբ սեր կա, Աստու նկատմամբ ուշադրություն կա, հնազանդություն կա, եւ այդ շատ կարեւոր է, որ Աստված մեր ձայնը լսի եւ մեր աղոթներին պատասխան տա։ Եվ այդ ժամանակ, երբ որ մեր աղոթները անուշաբույր են դառնում Աստու համար, Աստու ողորմությունը գալիս է մեզ։ Աստու ողորմությունը գալիս է մեզ եւ մեզի փրկում է։ Մեզի օգնում է, որ ազատվենք։ Այսօր ես նույն բանը ուզում եմ անեմ, ասում եմ, եկեք, լսեցեք։ Հիմա ես քույրերս եղբայրներս
Ես ասում եմ, որ եկեք եւ լսեցեք, ես իմ խոսքս եմ ասում։ Ամենքդ, որ Աստվանից վախենում եք եւ պատմեմ ձեզ, ինչ որ արավ նա ինձ անձի համար։ Ես այսինքն վկայություն։ Ես իմ տղաս փոքր էր, հիվանդացավ, ասում են մենանջիտները բարձ տիրոջ փրկվեց, եւ ես սաղմոսը նախքան իր հիվանդանալը մեծ շապաթերի մտքիս մեջ էր։ Ես ասեմ, որ թե պարսկերեն իմ աստու խոսքը կարդում եւ թե հայերեն եւ համեմատում եմ, որ ավելի լավ միտք կհասկանամ։ Մեկ շաբաթ էր, այս աղմոսը պարսկերեն այս համարը իմ մտքիս մեջ էր։ Մոտեբարակ պատ խոդա, կե դուայ մարո աս խոդ ու ռահմատ խիշ ռա աս ման դարիխ նակարդ։ Օրնյալ լինեմ եմ տերը, որ իմ աղոտքը իրանից եւ իր ողորմություն ինձանից չի հերաստում։ Եվ անընդհատ այս համարի մտքիս մեջ պատտվում էր։ Երեխաս ողջ առողջ դպրոց էր գնում։ Մի օր եկավ տենց անհանգիստ հիվանդ, տարանք հիվանդանոց, պատմությունը էլ եմ պատմել, ասան մենանջիտը եւ հրաշքով աղոթքով փրկվեց եւ երեխայիս հաջորդ օրը տուն բերան։ Երբ որ երեխայիս տուն բերան, քանի օր հետո, որ ես նորից արդեն նորմալ իմ կյանքում եմ, սաղմոսը բացել եմ, որ կարդամ, ճիշտ է սաղմոս 66 նայեկե։ Ես մինչեւ այդ օրս չէին կարդացել սաղմոսը։ Եվ նոր հասկացան, որ ինչա կատարվում, ինչը կատարվում, այն բանը, որ ես չեմ լսել, այն բանը, որ ես չեմ կարդացա, Աստված իմ մտքիս մեջ խոսում էր։ Սիրելիները, շատ կարևոր, Աստված մեր մեջ է, մեր հոգու մեջ է, մեր սրտի մեջ է, միայն պիտի այն մեղքի կապանքներից ազատվենք, որ ինքը մեր մեջ բխի, ճիշտ աղբյուրի նման, ինչպես բխում է Աստված, պիտի մեր մեջ բխի, Սուրբ Հոգին պիտի մեր մեջ բխի, եւ այդ օրհնությունով, փառաբանությունով Աստու ներկայություն գնալը, ամեն ինչ որ գրված է, ցույց է տալիս, մենք ո՞նց պիտի ենք Աստու ներկայության մեջ։ Իմ երեխս լավացավ, մեծ շաբաթ առաջ իր հիվանդությունից ես համարի մտքիս մեջ պատտում էր, եւ մեծ շաբաթ հետո նոր ես իմացել եմ, որ ես կա այս սաղմոսը գոյություն ունի, եւ այդ մտքիս մեջ կար սաղմոսի համար էր։ Շատ կարեւոր է Աստու Սուրբ Հոգին, երբ որ մեր մեջ է այդ աղբյուրը, կա ամենակ պիտի թույլ տանք, որ այդ բխի մեր մեջ, պիտի զարգացնեն, թողնեն Քրիստոս Հիսուսը մեր մեջ աճի։ Երբ որ Սուրբ Հոգին մեր մեջ, մանուկ Հիսուսին պիտի փայփայենք, ինչպես եղբայրս ասաց, պիտի փայփայենք, պիտի մեծացնենք աղոթքով, փառաբանությունով, ինչպես նորամանուկին ենք մենք քնքշորեն գրկում, սիրում, ուշադիր ենք, որ ամեն ինչը տեղը տեղին աճի, մեր հավատքն էլ պիտի այդպես լինի, պիտի մենք զորացնեմ Քրիստոսին մեր մեջ, պիտի այդ աղբյուրը բխի մեր մեջ, երբ որ աղբյուրը գալիս ամեն կեղտ, մեղտ, տկարություն, տխրություն, ամենը լվացում տանում է, եւ ամեն բան հարթվում է, ամեն այդ ալեկոտ ծովը հանդարտանում է Քրիստոս Հիսուսով։ Միակ ճանապարհը դա է, որ մենք հաղթանակ կյանք ունենանք մեր կյանքում, սիրելիներ։ Փառք եմ տալիս քեզի Տեր, եւ ասում եմ, տկարն ասի, որ ես ուժեղ եմ։ Աստու խոսքն ասում, տկարն ասի, որ ես ուժեղ եմ, Հովել 3:10, 3-րդ գլուխ 10-րդ համար։ Թող տկարն ասի, որ ես ուժեղ եմ։ Մենք Աստու մեջ ուժեղ ենք, սիրելիներս։ Մենք այն փոքր պիտի գիտակցենք, պիտի գիտակցենք, պիտի միշտ բաժակի լիքը մասը նայենք, փառք տանք Աստուն, ուրախանանք, այն ինչ որ մենք հիմա արհամարում ենք։ Օրինակ մեր առողջությունը շատերի երազանքն է, շատերը հիմա երազեն, որ խոսեն, որ լսեն, որ քայլեն, որ կարողանան մի պատառ կուշտ հաց ուտեն, բայց մտրանք մեր աչքը չեն գալիս, ինչի, որովհետև միշտ մենք նայում ենք այն բաներին, որ չունենք, եւ այդ մեզի տխրեստում է, եւ այդ մեր հոգին, մեր ուրախությունը, մեր փառաբանությունը գողանում է մեզանից, այդ հաղթանակի ճանապարհը փակում է մեզ համար, սիրելիներս։ Թող տկարը ասի, ես ուժեղ եմ, Աստուն փառաբանելով, Աստուն նայելով եւ Աստու հետ քայլելով ու ապրելով։ Փառք են տալիս Աստուն այսօր։ Շնորհակալ ենք Իրանից իսկապես, որ ինքը խոսում է մեզ հետ, սիրելիներս։ Այսօր ոչ թե այս քույրը կամ այն եղբայրն է խոսում, մենք լսենք Աստուց, գանք եւ լսենք եւ զորանանք, եւ այդ զորությունը մեզ հետ տուն տանենք մեր կյանքերում Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։
Ինչպես որ խոսքիս սկիզբ ասացիմ, խոսքս երկու մասից է։ Մենք որպես զինվոր թե ներսին պայքար ունենք եւ թե դրսի։ Այս մասը մեր պայքարն է, այն ինչ որ մեր մեջ է կատարվում, որպեսզի զորավոր զինվորներ լինենք։ Բայց դրսում էլ շատ պայքարներ ունենք մեր կյանքի մեջ եւ հիմա տեսնում ենք մեր երկրի ու ժողովրդի մեջ։ Այսօր մենք չենք կարող խոսենք, չխոսենք Արցախի մեր ժողովրդից, մեր քույր եղբայրներից, որ փակի տակ են։ Մենք չենք կարող լռենք եւ անտարբեր մնանք։ Եվ Աստուն պիտի կանչենք եւ զորավոր լինենք, մեր խունկ անուշահոտ խունկ լինի մեր աղոտքը, որ Աստված լսի։ Այս մեր հավաքականը Աստված ասում է երկու կամ երեք հոգի հավաքված լինեն, ես այնտեղ ներկա եմ։ Հիմա մեր մեջ մեծ զորություն կա, սիրելի ներս, որ մենք չենք օգտագործում եւ պիտի օգտագործենք։ Եկեղեցին զորություն ունի, որովհետև եթե ասես, ասում եմ, մեր պայքարը մարմնի եւ արյան դեմ չի, երկնքի զորությունների դեմ է։ Այս զորությունները, որ ուզում է հայ ազգին վերացնել, բայց մենք Քրիստոս Հիսուսով կապրենք եւ Տերոջ գործերը կպատմենք, ինչպես որ Աստու խոսքն է ասում։ Ամեն։ Ես շատ եմ աղոթել այս քանի ժամանակ այս մասին եւ Աստված ինչ տվեց, Աստված Աղմոս 94-ը տվեց, սիրելիներս։ Ես հաթու կարդում ենք եւ ես խնդրում եմ ամենես աղոթքով լսեն։ Եթե Աստու խոսքը ունենք, կարդանք, մենք էլ ուրախadir լինենք եւ աղոթքով լսենք եւ որպես անուշահոտ խումբ բարձրացնենք դեպի Աստված։ Եվ խնդրում եմ, սիրելիներս, տունն է նույն աղոթքը դուք, նույն սաղմոսը կարդացեք եւ աղոթքի հոգով դիմեք Աստուն, որ Աստված մեզ օգնական լինի եւ մեզի հաղթանակ տա եւ մեզի կյանք տա Հիսուսի անունով։ Ես հիմա կկարդամ եւ միասին աղոթքի հոգով լսենք եւ Աստվածանից ամբողջ մեր սրտով, ամբողջ մեր հոգով Տեր աղոթենք եւ խնդրենք, որ Տերը մեզի օգնության տա։ Սաղմոս 94. Աստու ժողովրդին նեղացնողների դեմ աղոթք։ Ով Տեր, վրեժխնդրության Աստված։ Ով վրեժխնդրության Աստված, հայտնվիր։ Բարձրացիր, ով երկրի դատավոր, հատուցում տուր ամբարտավաններին, ով Տեր, ամբարիշները մինչև երբ, ամբարիշները մինչև երբ կպարծենան, նրանք բխում եւ խոսում են գոռոզ բաներ, բոլոր անօրենություն գործողները պարծենում են, Տեր, նրանք կող են տալիս քո ժողովուրդը եւ նեղացնում են քո ժառանգությունը, սպանում են որբևայրին եւ պանդուխտին եւ որբերին կոտորում են։ Ես եւ ասում, Տերը չի տեսնում եւ Հակոբի Աստվածը չի իմանում։ Իմացեք, ով հիմարն էր ժողովրդի մեջ եւ դուք, ով անմիտներ, երբ կհասկանաք, միթե ականջը տնկողը չի լսիլ, կամ թե աչքը ստեղծողը չի տեսնիլ, միթե ազգերը խրատողը չի հանդիմանիլ, նա որ մարդիս գիտություն է սովորեցնում, Տերը ճանաչում է մարդկանց խորհուրդները, որ ունայն են։ Երանի այն մարդին, որ դու խրատում ես նրան, ով Տեր, եւ քո օրենքիցը սովորեցնում ես նրան, որ հանգստացնես նրան չարության օրերիցը, մինչեւ որ հոր փորվի անբարիշտի համար, որովհետեւ Տերը երեսի չի գցում իր ժողովուրդը եւ չի թողում իր ժառանգությունը, որ դատաստանը դեպի արդարություն դառնա եւ նրա հետեւից կգնան բոլոր սրտով ուղիղները։ Ով վեր կկենա ինձ հետ չարերի դեմ, ով ինձ հետ կկանգնի նրանց դեմ, որ անօրություն են գործում, եթե Տերն օգնություն չլիներ ինձ, քիչ կմնար, որ իմ անձը լռության մեջ բնակվեր։ Եթե ասում եմ, ոտս դողդողում է Տեր, քո ողորմությունը հաստատում է ինձ, իմ հոգերն, իմ սրտումը շատանալիս, քո մխիթարությունները ուրախացնում են ինձ, միթե անօրինչան աթորը քեզ հետ հաղորդակից է, որ չարիք է շինում հրամանի դեմ, նրանք ժողովում են արդարի անձի դեմ եւ անմեղի արյունը դատապարտում, բայց Տերն ինձ ապավեն է եւ իմ Աստվածն է իմ հույսի վեմը, եւ նա նրանց կհատուցանե իրանց անօրինչան պես եւ իրանց չարությունով կջնջե նրանց, մեր Տեր Աստվածը կջնջե նրանց։ Թող Տերը ողորմություն անի մեր ազգին, Տերը օգնական լինի մեզ, եւ ինչպես որ Աստու խոսքն է ասում, Տերը իրանց սրտի ուզածով հենց իրանց տա եւ մեզ կյանք պարգևի եւ ավելին պարգևի Հիսուսի անունով, ամեն։